Անգլերեն 4-րդ դասարան, դաս 2A. Վարժություն 1. Make the sentences interrogative. Նախադասությունները դարձրեք հարցական. I am playing computer games. Ինչպես հիշում ենք, ներկա շարունակական ժամանակային ձևում հարցական նախադասություն ստանալու համար մենք փոխում էինք բայի եւ դերանունի տեղերը. I am playing, այսինքն M-ը, մեր օժանդակ բայը պետք է գա դերանունից առաջ. Am I playing computer games? Jane is sitting on the sofa. Is Jane sitting on the sofa? They are going to school now. Are they going to school now? You are playing with your doll. Are you playing with your doll? My friend and I are reading now. My friend and I, մեր ամբողջ ենթական է, հետևաբար are, պետք է գա այս ամբողջ արտահայտությունից առաջ. Ես եւ իմ ընկերը. Are my friend and I reading now? The boys and the girls are working in the garden. The boys and the girls, մեր նախադասության ենթական են տղաները եւ աղջիկները, հետեւաբար are գալիս է նրանցից առաջ. Are the boys and the girls in the garden? Վարժություն 2. Make the same sentences negative. Նույն նախադասությունները դարձրեք ժխտական. I am not playing computer games. Jane is not sitting on the sofa. They are not going to school now. You are not playing with your doll. My friend and I are not reading now. The boys and the girls are not working in the garden. Վարժություն 3. Choose the correct verb form. Ընտրեք բայի ճիշտ ձևը. My father in London. Քանի որ նախադասությունը խոսում է ընդհանրապես կատարվող գործողության մասին, մենք ընտրում ենք պարզ ներկա ժամանակային ձևը եւ օգտագործում ենք My father works in London. To work every day. Նա գնում է աշխատանքի ամեն օր. He goes to work every day. Դարձյալ պարզ ներկան է. I football now. Ես խաղում եմ ֆուտբոլ հիմա. I am playing football now, որովհետև ես այս պահին խաղում եմ եւ գործողությունը դեռ չի ավարտվել։ Հետևաբար ընտրում ենք ներկա շարունակական ժամանակային ձևը։ We to school on Sundays. Մենք չենք գնում դպրոց կիրակի օրերը։ We don't go to school on Sundays. He his lesson now. Նա չի անում իր դասերը հիմա։ Քանի որ գործողությունը կատարվում է խոսելու պահին, հետևաբար he isn't doing his lessons now. Այսինքն դարձյալ ընտրում ենք ներկա շարունակական ժամանակային ձևը։ He computer games every evening. Նա խաղում է համակարգչային խաղեր ամեն երեկոյան։ He plays computer games every evening. Վարժություն 4. Put the verb in the correct tense form. Բայերը դրեք պահանջվող ժամանակային ձևով. We usually in the yard in the afternoon. Մենք սովորաբար խաղում ենք բակում երեկոյան։ Քանի որ սովորաբար նշանակում է գործողությունը կրկնվում է ամեն անգամ եւ ընտրում ենք պարզ ներկա ժամանակային ձևը։ We usually play in the yard in the afternoon. You to have breakfast now. Now բառը արդեն իսկ մեզ հուշում է, որ պետք է օգտագործենք ներկա շարունակական ժամանակային ձևը. You are having breakfast now. Jim to read a book now. Jim-ը կարդում է գիրք հիմա։ Նա ուն դարձյալ մեզ հուշում է, որ պետք է ընտրենք ներկա շարունակական ժամանակային ձևը։ Jim is reading a book now. And always TV in the evening. Այնը մշտապես նայում է հեռուստացույց երեկոյան։ Always բառը մեզ հուշում է, որ ընտրում ենք պարզ ներկա ժամանակային ձևը։ And always watches TV in the evening.
the boys football in the yard now. Մենք ունենք դարձյալ now, հետևաբար ընտրում ենք ներկայ շարունակական ժամանակային ձևը. The boys are playing football in the yard now. My mother in the garden on Sundays. Մայրս աշխատում է պարտեզում կիրակի օրերը։ Այսինքն այդ գործողությունը նա կատարում է ամեն անգամ, հետևաբար ընտրում ենք պարզ ներկան։ My mother works in the garden on Sunday. My father a newspaper now. Հայրս կարդում է թերթ հիմա։ Հիմա մեզ հուշում է, որ ընտրում ենք ներկայ շարունակական ժամանակային ձևը։ Հետևաբար նախադասությունը ստացվում է այսպես. My father is reading a newspaper now. Բաժություն 5. Ask questions in the sentences. Հարցեր տվեք նախադասություններին. She is sitting in the armchair. Where is she sitting? Որտեղ է նա նստած? He is reading a newspaper. What is he reading? Ինչ է նա կարդում? I am in my room. Where am I? Որտեղ եմ ես? He watches TV in the evening. When does he watch TV? Որտեղ են նրանք դիտում հեռուստացույց? You are going home. Where are you going? Որտեղ եք դուք գնում? Վարժություն 6. Fill in the prepositions at, in, on, with, in front of. Լրացրեք նախտիրներով at, in, on, with, in front of. My father is sitting on the armchair. Հայրս նստած է բազկաթորի վրա. I am sitting in front of the TV set. Ես նստած եմ հեռուստացույցի առջև, in front of. Jane is in the living room. Jane-ը հյուրասենյակում է. She is playing with her cat. Նա խաղում է իր կատվի հետ. My mother is sitting on the sofa. Մայրս նստած է բազմոցի վրա. I am sitting at the table and doing my lessons. Ես նստած եմ սեղանի մոտ և պատրաստում եմ դասերս։ Վարժություն 7. Look at the pictures and say what they are doing. Նայեք նկարներին և ասեք, թե ինչ են նրանք անում։ Bob is reading a book. His sister is playing with doll. Jane is having breakfast. He is going to school. Bob and Jane are doing her lessons. My mother is cleaning the house. Our friends are playing football. Mary is sitting under the tree.